Բարյուր, հանրային ռադիոյի եթերում առանց լողատակի հաղորդաշարի հերթական թողարկումն է, ես Լևոն Սարդարյանն եմ, խոսել և խոսում ենք խնդիրների մասին, որոնք ուզում ենք կամ պետք է ուզեն հասարակությանը, չնայած որ քաղաքական իմաստով այսպես բավական ակտիվ ժամանակափուլում ենք, բայց առաջիկայում ունենք նաև ֆուտբոլային ուրեր, խոսքը վերաբերում է ազգային հավաքականի առաջիկա հանդիպումներին, և հենց այդ իսկ պատճառով որոշեցինք այսօր անդրադառնալ ամենատարածված մարզաձևին, ֆուտբոլին, իսկ ավելի կոնկրետ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի և մի քանի ակումբների մեջ սկսված հակամարտության, այսպես ասեմ, խոսելու ենք այսօր այդ հակամարտության, այսպես ամենաակտիվ դերակատարներից մեկի, կարելի ասել Փյունիկ ֆուտբոլային ակումբի գլխավոր մարզիչ Երեշե Մելիքյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ։ Նախ շնորհակալություն հրավերն ընդունելու համար, գիտեմ, որ զբաղված եք թե պարապմունքներով, թե իրադարձություններին նաև որոշակիորեն հետևելով։ Տեսեք, մի քանի օր առաջ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ հանրային հեռուստաընկերության մեր գործընկերներին հարցազրույց էր տվել, բավական ընդլայնված, այսպես, որի արդյունքում ըստ էության ակումբներին մեղադրեց ֆեդերացիայի հետ միտումնավոր հարաբերություններ փչացնելու համար։ Հիմա ես գիտեմ, որ այդ հարցը ձեզ բազմիցս տրվել է, բայց մեկ անգամ էլ անդրադառնանք, որն է ակումբների, մասնավորապես Փյունիկի և ֆուտբոլի ֆեդերացիայի այս հակասությունների հիմքում, ինչն է ընկած։ Իրենց աշխատանքի մեջ թերանալը, ոչ մի ակումբ, ոչ մի նախագահ, առավել ևս մարզիչ ես, չենք ուզենա ունենանք կոնֆլիկտ ու չենք ուզենա, որ ոչ առողջ մթնոլորտում աշխատել ֆեդերացիայի հետ, բայց մենք շատ ենք ուզում, որ մենք ունենանք մեր խոսքի իրավունքը և ազատ արտահայտվենք և չի ընդունվում մեր կողմից պատժել մեր ազատ խոսքի իրավունքից։ Այսինքն պատիժ ասելով ինչ մեկ արդյունք չի ունենա։ Շատ պատիժներ են իրանք։ Ես ձեզի մի հատ օրինակ բերեմ, շատ կարևոր էլի, երկար եմ մտածել ինչի անման իրենց աշխատավոճը ու իրենց մոտեցումը, բայց մեզ հիմա կարող են լսել ոչ ֆուտբոլային մարդիկ, և արդեք ես մի հատ օրինակ բերեմ, որ պատկերացնեն ինչի մասին է խոսքը։ Ուրեմն ես աշխատավոճը նմանացեցի ֆեդերացիայի ղեկավարության, ավելի շատ ես կասեի իրենց, իրենք շատ լավ կաշխատեին ամենայն անկեղծ ու առանց վիրավորանքի, և նմանացնում եմ ուղղակի կարծիքով տեսակետը գազանանոցի դիրեկտորի կոնկրետ, բացատրում եմ ես արգումենտներով, բացատրեմ ինչի եմ այդպես ասում։ Ուրեմն գազանոցում կա վանդակներ, որտեղ գտնվում են գազաններ, հա, հիմա ֆուտբոլի ակումբները փոխաբերական իմաստով գազաններ, իրենք վանդակի մեջ են և կախվածություն ունեն գազանոցի դիրեկտորից, գազանները, երբ ուզեն կերակրեն, երբ ուզեն կպատժեն, չեն կերակրի, և այդպես։ Հիմա այս վանդակի մեջ գտնված թիմերը կախվածություն ունեն, և իրենք որոշում են, երբ կերակրեն, թիմեր են եղել, որ չեն կերակրե, չեն կերակրե, թողել լքել են հայկական ֆուտբոլը, այսինքն նույն կենթանին, եթե իրան ճիշտ չի պահում վանդակի մեջ, չեն կերակրում, ժամանակի ընթացքում սատկում է, իսկ ֆուտբոլում կորում է այդ ակումբը, հասկանում եք։ Բայց հանուն արդարության ասենք, որ միայն այս ղեկավարության օրոք չի, որ ակումբներ են, ձեր ասած բառով ասեմ, կորել։ Ամեն ղեկավարության օրոք եղել են ինչ որ մի ակումբ կորել է, ինչ որ մի ակումբ հայտնվել է, բայց եթե մենք նայենք այն ղեկավարների դեպքում ինչ աշխատանք է գնացել, ինչ կոմունիկացիա է գնացել, ինչ առողջ մթնոլորտ է եղել, և այլն, և այլն, և այլն, համեմատելու չի, ընդհանրապես համեմատելու չի, բոլոր ղեկավարները ունեցել են իրենց թերությունը, բայց իրենք ունեցել են ինչ որ օգտակար գործողություններ, որը ինչ որ միտեղ ունեցել ենք, և բոլոր հավաքականները այսօր պարտվում են։ Այն օրոք չի եղել նման բան,
Եղել են թերություն։ Ես ներողություն եմ խնդրում, բայց հիմա հանուն արդարության ասենք, հա, օրինակ մանկապատանեկան հավաքականները, երիտասարդական հավաքականները, կանանց ֆուտբոլի մասին ընդհանրապես չեմ խոսում, այսպես ասեմ, մեղմ եմ շատ ասում, մտահոգիչ արդյունքներ են գրանցում, բայց ես հիշում եմ Ռուբեն Հայրապետյանի պաշտոնավարման վերջին ժամանակահատվածում համարյա նույն արդյունքներն էին գրանցում, 8-0, 10-0, 12-0։ Նույն, հա, նույնն էին, չէ՞։ Ինչ արեց Ռուբեն Հայրապետյանը։ Ռուբեն Հայրապետյանը ինքը ոչինչ չարեց, պահանջեցին իր հրաժարականը, ինքը հեռացավ։ Սույն նույն պրոցեսը դգնում է, ինչ են զարմանում, նույն ՖԱՖ ռեգիդես այդ միշտ մորանում են Ռեդիգլս, Ռեդիգլս եւ մնացած ֆաները պահանջում են, ինչի է զարման առաջացնում, նույն պրոցեսը գնում է, դժգոհություն կա եւ պահանջում են հրաժարականի։ Այն ժամանակ Ռուբեն Հայրապետյանը ոչ մի պատճառաբանություններ եւ այլն հասկացավ ժամանակնա, դուրս եկավ եւ տվեց իր պաշտոնը ուրիշ վարելու։ Հիմա նույն ձեւի դուք ախր նույն պրոցեսն է կատարվում, բայց իրենք այնպիսի մի շատ ներողություն այս արտահայտությանը պետք է ասեմ համապատասխան ժողովրդական մոտիկ փրփուրներից, ինձ փրփուրներից են կախվում, բերում են պատերազմները, ես չգիտեմ, բերում են ինձ պատճառներ, որ ինքա որ պատասխանատվությունը հանեն իրանց վրա։ Այսինքն ձեզ Արմեն Մելիքբեկյանի պնդումը, թե միջազգային զարգացումները, պատերազմները, COVID-ը էապես ազդեցին հայկական ֆուտբոլի ընթացքի վրա, դրանք լուրջ չեն։ Լավ, ես ասեմ, Վրաստանի վրա չազդեց այս համաշխարհային այս իրավիճակը կամ պատերազմները, չազդեց Վրաստանի, բա օրինակներ եք բերում, այդ օրինակներ բերեք։ Հարցը դա չի։ Այդ դեպքում ամեն լավ, եթե օրինակ ենք բերում, Վրաստանի տարբերությունը ո՞րն է։ Ես ձեզ ասեմ, առաջի հերթին ճիշտ են ղեկավարում իրենք, ճիշտ են աշխատում ակումբների հետ, ճիշտ են աշխատում հավաքականների հետ, պետք չի, որ իրենց թերություններն ու սխալները բարձեն պատերազմների վրա, իրենք կոնկրետ թերանում են, ես ասեմ, որ իրենք ղեկավար չեն, սաղ այս ամեն ինչը, որ դուք ճիշտ հասկանաք, գալիս է նրանից, որ իրանց տեսակը ղեկավար տեսակ չի, տեսակը, մոտեցումը, ֆուտբոլը, սպորտը չի սիրում նման բաներ, սիրում է կոմունիկացիա, սիրում է թիմային աշխատանք, սիրում է, որ ինչ-որ մի պրոբլեմի է հարցի շուրջ, նստեն կլոս սեղանի շուրջ, այլ ոչ թե պատիժներ, մեթոդիկան, մոտեցումը ու տեսակը, ընդհանրապես առաջնահերթ պրոբլեմը դա է։ Տեսեք, ասեք, այն ակումբի հետ, որովհետև Արտուր Սողոմոնյանը սա ասեց, Չելյուանցը սա ասեց, Արման Սահակյանը, լսեք, բա երկրպագուն ինչ ասես, դուք առաջնահերթ պրոբլեմ ունեք երկրպագունների հետ, մի տարեք դաշտ ակումբների, ակումբները արդարությունը տենալով միացել են, ակտիվացել են, դուք կոնկրետ ունեք ֆուտբոլային հասարակության հետ պրոբլեմ, այսինքն դուք կոմունիկացիայի պրոբլեմ ունեք, ժուրնալիստների հետ դուք պրոբլեմ ունեք, ոչ ժուրնալիստը հելնում է մի հատ ինչ-որ, մի հատ հակաբանա խոսում, իրեն զրկում են, Փյունիկը հելավ խոսած դաշտերից զրկեցի եւ այլն, եւ իրենք պրոստ ուղակի, ես պատական չէ այդ օրինակը բերեցի, մենք վանդակի մեջի գազան ենք զգում, հազան ներողություն մենք, որ նման օրինակ եմ բերում, գազան ենք զգում, որը կախվածություն ունի գազանանացի դիրեկտորից, ուզենք այդ թե չուզենք, հիմա իրանք որ փոխանակ այս ամեն ինչը, մի վանդակի մեջ այս ակումբը ճիշտ չի պահում, այն փոխանակ այդ հարցի լուծումն է տան, իրանք ստիպում են, որ այդ ակումբը ուղղակի կորի, սատկի, մեռնի, ոնց որ բարերով ասեմ, իրանք առողջ մթնոլորտը չեն, հետո իրանք ինչ-որ ես… Բայց այս դեպքում ես կներեք, էլ չեմ ընդհատում, ուղղակի ուզում եմ հասկանալ, ֆեդերացիային ղեկավարությունը ըստ էության երևի թե ամենաշահագրգիռ մարմինը պետք է լինի, այդ ձեր ասած ամեն ինչի համար, այսինքն նորմալ ղեկավար, որպեսի առողջ միջավայր լինի, որ ակումբների հետ կոնֆլիկտներ չլինեն, որ ակումբները միմյանց հետ կոնֆլիկտներ չունենան, ընդ որում մի քիչ անց մենք այդ թեմային էլ կանդրադառնանք, ակումբների մոտեցումների տարբերության նկատի ունեմ, բայց հիմա տեսեք, քանի որ Վրաստանի օրինակը բերեցիք, ձեր վերջին հարցազրույցներից մեկում պնդել էիք, որ դրա պատճառներից մեկը այն է, որ ֆեդերացիայի նախագահը այնտեղ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ է, այսինքն մարդ, որը ներսից գիտի խաղալ,
եւ այդ խաղի հետ կապված խնդիրները։ Հիմա այստեղ կներեք, բայց մի դրամաբանական հարց է առաջանում։ 2 տարի առաջ ֆուտբոլի ֆեդերացիայի ընտրություն, նախագահի ընտրություններն էին։ Եվ առաջադրվեց պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ, ֆուտբոլը ներսից իմացող Արազ Օզբիլիսը։ Բայց այն ժամանակ դուք իրեն չսատարեցիք։ Ինչու՞։ Սատարել ենք։ Ես նկատի ունեմ, չէ, ակումբները չեմ ասում, հենց անձամբ դուք։ Մենք սատարել ենք։ Մենք սատարել ենք, բայց մնացած ակումբները ինչի՞ չեն սատարել Արազ Օզբիլիսը։ Այդ թվում կներեք, այն ակումբների մասին է խոսքը, որ հիմա Արմեն Մելիքբեկյանի հրաժարականն են պահանջում, իրեն չսատարեցին։ Ուրարտուն սատարելա իր կանդիդատները։ Նկատի ունեմ ոչ բոլորը։ Քյունիկը, Շիրակը, Շիրակը ուղղակի չի մասնակցե, ոչ սատարել է, ոչ է դեմ եղել։ Հիմա ամենամեծ խնդրը ո՞նն է։ Ու ամենամեծ վախը իմ սրա մասին կուզենամ խոսեմ, որովհետև շատ կարևոր փաստ է։ Իրենք գալով ֆեդերացիա, ամենաառաջի գործը արել են մեկ բան, որ իրենք ապահովեն իրենց սիստեմեն կառուցել ու այնպես են իրենց պաշտպանել այդ իրենց կառույցը, իրենց պաշտոնները, որ հնարավոր չի իրենց անել։ Իրանք այսիկ այդ ձայներով, այդ յուրիտիչացքի բաներ են փոխել, ինչ պաշտպանել են, հետո պաշտպանելուց հետո ում պետքա որ վանդակի մեջ որտեղ պետքա կխեղդեն, կսատկացնեն։ Այս համակարգն է։ Դրա համար նախորդ ես հաղորդմանը ինչի դիմեցի պարոն Փաշինյանին, ղեկավարությանը, երկրին, որովհետև սա մի հատ թակարդ է, որում իրենք կարողանում են շատ վստահ իրենց գալ առանց ճնշումների, ով էլ ուզենա իրանց ճնշում անի, մի անգամից ընկնում են այդ մարդու թե ակումբի հետևից ու խեղտում են։ Հիմա սա հարցը նայա, որ սիստեմ են կառուցել ու դրա դեմ պայքարելը անհնար է։ Մենակ մի ձև կա ֆուտբոլային հասարակությունը, որ կանգնի ոտքի ու պահանջի այն, ինչ ուզում է, ուրիշ ես չեմ տենում։ Եվ ամենակարևոր վախը իմ մեջ նայա, որ հանկարծ մեր երկրի, եթե պետք է ասեմ, ես 2020 թվին վերադարձել եմ Հայաստան, 20 տարի չէի ապրել Հայաստանում։ Հեղափոխությունից հետո ես որոշեցի իմ ընտանիքի հետ վերադառնամ Հայաստան, ապրեմ եւ աշխատեմ, որովհետեւ ես հասկացա, որ մեր երկիրը գալու է եւ արդեն դառնալու է ժողովրդավարական երկիր ազատ խոսքի իրավունքով։ ես իմ երկրում ես ինձ ազատ կզգամ եւ կարամ ազատ աշխատեմ։ Դրա համար ես եկել եմ, այսինքն այսօրվա ղեկավարությունը գլխավորության Փաշինյանին, ես այդ ամեն ինչը տեսնելով ու հավատալով հետ եմ եկել։ Հիմա նորից ես ընդդիմադիր չեմ, ես ինչ-որ բաները չկապեք, ես էլի ձերն եմ, ձեր հետ եմ, ինչ-որ ես խոսում եմ, չկապեք, որ միտումնա, որ հասկացա, քաղաքական չի։ Միտա ամենակարևորը, որ սա պրինցիպ չի։ Մենք չենք խոսում պայքարում, մենք պրինցիպ չենք ընկել, մենք չենք ուզում անձնական ինչ-որ վրեժ լուծել։ Մենք բարձրաձայնում ենք որպես պրոֆեսիոնալ, որ ճիշտ չի գնում ֆուտբոլը, ընդա վարի գնում, մահանում է։ Մենք որպես դուք համարեք, որպես ձեր մարդ, հիմա կասեք ԿՊ-ից եմ, ԿՊ-ից եմ, ձերն եմ, ձերն եմ, ես ԿՊ-ից եմ։ Իմիջիալուս, քանի որ քաղաքացիական պայմանագրի մասին խոսք գնաց, վերջերս ազգային ժողովի պատգամավորներից մեկը, Սիսակ Գաբրելյանը, մեր նախկին նաև գործակեր լրագրող, ստեղծված իրավիճակը այսպես բնութագրեց, ասես, բայց ինչի ակումբային հաջողությունները չեն կապում ֆուտբոլի ֆեդերացիայի հետ։ Շատ լավ եմ լսել, ես շատ լավ հարաբերության մեջ եմ եւ շատ հարգում եմ մեր պատգամավորին, ու բայց զարմացած եմ, շատ զարմացած եմ, որովհետեւ ինքը շատ մոտիկից գիտի ինչ է կատարվում, ու շատ զարմացած եմ, որ ինքը կարող է թևերը փռել ու պաշտպանել այս ամեն ինչը եւ այդպես էլ տպավություն ու պատճառաբանելով, որ հենա ակումբայինը կա, ինչի չկապենք մենք։ Արեք ես ձեզ ասեմ, Փյունիկի հաջողությունների հետ ֆեդերացիան ի՞նչ կապ ունի։ Ուրեմն պաշտոնապես ասում եմ, եթե ֆեդերացիան մի այս կան օգներ Փյունիկին, Փյունիկը լիգա կոնֆերենսային դուրս է գալու գրուպայից,
ամեն ինչ արեցին, մեզ խանգարեցին, օրինակ եմ բերում, ես ինչ խոսում եմ, փաստերով եմ խոսում, ինքը արտահայտություն արեց, որ դա ես գիտեմ Եղիշե Մելիքյանի բողոքը, թե վրդոմունքը, թե պահան, սա փաստերով ես արտահայտվում, ասում եմ, ոչ բողոքող եմ, ոչ էլ քննադատ, ես պարզ ասում եմ, ինչի եք դուք ձեր ներկայացնում իմ բարձաձայնները, խոսքը, որ ես բարձրացնում եմ, Փյունիկը մոռացել եք, երբ որ մենք հանրապետականից զրկվեցիք ամենակարևոր խաղերից առաջ, մոռանում եք, որ մենք մտանք գրուպա, խնդրում ենք մեր խաղ հետաձգեք, որ մենք կարողանանք գրուպայից դուրս գանք, մոռանում եք այդ ամեն ինչը, ես ապշած եմ ուղակի, ոնց կարելի է կապել, ու դուք այդ ամեն ինչը իմանալով, Փյունիկը երկու անգամ չեմպիոն է եղել, երկու անգամ ղեկավար է, ոչ փոխնախագահ, ոչ նախագահ, չեն տվել այդ գավաթը, չեն շնորհավորել, ես երկու անգամ Հայաստանի լավագույն մարզիչ եմ, ես եղել, ինձ չեն իրանք տվել, իրենց ձեռով շնորհավորել, Փյունիկը հաղթանակները ունեցել, մի անգամ մարդկային ձևի իջնեին, հանդերձարան ոգևորել մեր տղաներին, շնորհավորանք ասեն մեր հաջողությունները, բացի խանգարելուց, ոչ կարելի է կապել, այսինքն իրանք Փյունիկին այնքան վնաս են տվել, որ այսօր Փյունիկը, տես ուրիշ ակումները չնեղանա, այսօր Փյունիկը վանդակի մեջի, այն այրուց է, որ դու գիտեք Փյունիկի հզորությունը, այսօր ծերացած այրուց է դարել, այսօր ոչ մի բան չունի, կախվածության մեջ դաշտերը չտվի, բայց հենց ես իմ թիմի հետ վերջի խաղում 7-ից 7 հաղթանակ ունեմ, բայց չգիտեմ ինչքան էլ կդիմանամ, մի օր ես որպես այրուց արդեն կսատկեմ էլ արդեն, այդքան որ խեղտում են, ինչի մասին եք դուք խոսում, փոխանակ դուք օգնեք մեր ֆուտբոլին, օգնեք ակումբներին, դուք թևերները փռմեք, փրեք։ Տեսեք, Փյունիկը, Շիրակը, Ուրարտուն, եթե ինչ-որ թիմ բաց թողեցի, կլրացնեք, պահանջում են ֆեդերացիայի ղեկավարության առհասարակ հեռացում, այսպես ասեմ, բայց մի շարք ակումբներ, ասենք Արարատը եւ էլի կարելի է թվարկել, այնպես որ թվով բավական շատ էին, հանդես եկան սատարող հայտարարություններով, այսինքն սա արդյոք այն մասին է խոսում, որ այս ակումբները գոհ են ֆեդերացիայի աշխատանքից, թե արդեն այս մի խմբի եւ այն մի խմբի մեջ հակամարտություն կա։ Սա ասում եմ իմ կարծիքը, ես իրավունք չունեմ ուրիշ ակումբների տեղը խոսելու, բայց ես անձնական կարծիք ունեմ, ոնման բոլոր ակումբները, ում ասեցիք, իրենք կախվածություն ունեն, այդ մի ակումբում ուրեմն իրանք ինչ-որ ներդրում են անում, UEFA-ի փողերը ստացած, սինթետիկ դաշտեր են փռում, ընդեղ մատիվացնում են, Ալաշկերտում նույնը բանում, իրենց Մարտունիում հիմա UEFA-ի փողերով դաշտ են կառուցում, որ տան ամեն մեկին մատիվացել են իրենց կողմը, և կախվածություն, դա համար ակումբ կա, ավելի գիպքի է, ճկուն է գտնվում, ասում է դե մեկ է անիմաստ է, վերևից պադրիչկեն կա, ոչ մի բան չի փոխելու, վատամարդ ենք ելնելու, այս ամեն ինչն ենք կորցնելու ենք, մարդիկ էլ ոչ հասկանալով ֆեդերացիայի, որ կընկնեն իրենց հետևել, Փյունիկը ձեզ օրինակ, նման հզոր ակումբը խեղճացրին, խեղտեցին, արդեն թուլացրեցին, իրենց մոտ ստացվում է, այսա Փյունիկը դուրս կգա, այսինքն իրանք այդ ամեն ինչ է, հիմա մյուսն էք կողքից այդ օրինակը տենալով, իսկ իրանք ինադու են այդ ամեն ինչ անում, նայեք Փյունիկի հանդեպ արինք, ձեր հանդեպ եք անենք, խելոք մնացեք, ու այդ ամեն ինչ այդ սիստեմի մասին է խոսքը, հիմա մենք անորոշ իրավիճակի մեջ ենք, ես հիմա խոսում եմ, պայքարում եմ, բայց իմ չամադանները պատրաստումն է, ես մի ասենց վերցնելու եմ, այս երկրից գնամ, հասկանալով, որ եթե ղեկավարությունը երկրի, թե վերը փռում է այս ամեն ինչի վրա, ու մենք խոսք չունենք մեր ֆուտբոլում, ես խոսք չունենք, 35 տարի ֆուտբոլի մեջ եմ եղել, ես ինչքան հայկական ֆուտբոլի համար աշխատանք եմ տարել, առողջություն եմ կոտրել եմ ոտրել եւ այլը, ես խոսք չունեմ, ու ես մի բան էլ ասում եմ, այս երկիրը ես մնում եմ, ինչ անեմ, եթե մասնագիտությունը ֆուտբոլն է, շատ մարդիկ գնացին, ես եկ, բայց ինչ անեմ, եթե հիմա ինձ հետո պիտի ասեն, իմ պայքարը անկեղծ է, ու իմ համար չի, ես կայացած մարդ եմ, իմ համար չի, իմ ֆուտբոլի համար, իմ հայկական ֆուտբոլի համար,
իմ տեսակն էլ լրող տեսակ չի, պայքարող տեսակ, կպայքարեմ ինչքան կարողացա, հիմա կդնեն ինձ կդատեն, կդնեն ինձ կզրկեն, կգա դրան, վերցրեցի իմ չամադանը, իմ ընտանիքը, ես դուրս գնացի, ասված ձեր հետ, եթե դուք ձեզ ես ամեն ինչը բավարարում ա, եւ դուք շատ կոպիտ սխալ էլ, բանը կոպիտ օրինակ եմ ուզում բերեմ, շատ ժողովրդական էլի, բայց այնպես որ եթերային, հա, ես պետք է այդ բառը ասեմ էլ, ուրիշ ձև չեմ պատկերացնում, սա քուչա չի, փողոցի քուչա չի, որ դուք ուզում եք մեկը մեկին օգնեք, եթե քուչա եք տենում, ես էլ եմ ձեր քուչայից, ես էլ եմ ձեր բակից, ես էլ եմ ձեր, բայց մի այդ բանը, այս մերոնք են, պահենք, մեջ կրնենք, թևեր փռենք, այն կոմը, այն թևը մերը չի, ես չայ գիտեմ, Ռուսաստանից է, Ուկրաինայից է, հեսա, մերը չի, մեր ու ձեր չկա, սև ու սպիտակ չկա, կա ֆուտբոլային մարդիկ, ովքեր ուզում են, օգնեն ֆուտբոլը, կա ֆուտբոլային մարդիկ, ոչ ֆուտբոլային մարդիկ, որոնք վնասում են ֆուտբոլը, այսքան բան։ Տեսեք, ֆեդերացիան չասեմ մեղադրում է, բայց այսպես կշտամբում է ակումբներին, թվում նաև Փյունիկին, Շիրակին, Ուրարտուին և մնացածներին մանկապատանեկան ֆուտբոլի այս վիճակի համար, այն որ հիմա մենք ունենք, եթե չեմ սխալվում, վերջերս ինչ-որ տենց համեմատություն լսեցի, որ սերմացուն խաղը, եթե լավը չի լինում, հա, այնտեղ պտուղները, հա, պտուղները լավը չեն դառնալու, բնականաբար, այսինքն, եթե մանկապատանական ֆուտբոլում, որը ակումբների պատասխանատվության ոլորտն է, հա, որովհետև ակադեմիաները ձերն են, դուք եք մարզում, դաստիարակում, մեծացնում այդ երեխաներին, դարձնում կամ չդարձնում ֆուտբոլիստ, այսինքն դրա համար ֆեդերացիային մեղադրելը, այսպես ասեմ, սկզբունքորեն սխալ է, ես էր տրամաբանությունը։ Նայեք, ես ապշած եմ այդ օրինակից, խաղողի օրինակը, սերմը, դուք որպես ղեկավար ֆուտբոլի ֆեդերացիայի, դուք ոնց կարող եք մեր մանկապատանեկան, երիտասարդական, ազգային, մեր հավաքականի ֆուտբոլիստերին այդքան թերագնահատել ու ցածրացնել, որ սերմ չկա, եթե սերմ չկա, դուք ֆեդերացիայում ինչ գործ ունեք, այսինքն դուք ոնց եք ուզում զարգացնենք, եթե դուք չեք հավատում, չեք հավատում արդեն մեզ սերունդին, դուք չեք հավատում, դուք հասկանում եք, սպորտը շատ կարևոր է հավատալ կամ չհավատալ, հիմա եթե դուք չեք հավատում, դուք ոնց կարող եք իրենցից արդեն պահանջել, դուք պիտի ոգին ձեզանից սկսվի, որովհետև դուք սպորտսմեն չեք եղել, ես այդ արտահայտությունից հասկացա, որ դուք սպորտսմեն չեք եղել, դուք թիմում չեք եղել, դուք դաշտում չեք պայքարել, դրա համար հիմա այդ ձև այդ եք ասում, որ ավելի շատ կոտրեք դուք ֆուտբոլիստներին ձեր չհավատալով, ինչ ասենք, խաղողի գինեգործությամբ էլ կարող են իրենք զբաղվել, հասկանում են սերմերից։ Պարոն Էլիգյանը նաև պնդեց, թե ինքը պատրաստ է գալ քննարկումների դաշտ, դուք դրան պատրաստ եք։ Սուտ ասում, փաստերով կարող եմ ասել, 2-3 անգամ մենակ մեր ակումբնա, հիմա նայք, եթե ես հիմա նստած ստեղ խոսում եմ պահանջով, բոտբոկված և այլան, ընդդիմադիր ձևով, դա չի նշանակում, ես կոնֆլիկտի մարդ եմ, ես թիմային մարդ չեմ, ես ուզում եմ խաոս, ընդհանրապես չեմ ուզեցի, ես շատ թիմային եմ, իմ Փյունիկ թիմը 4 տարի առողջ կոլեկտիվ է, ու ես ղեկավարում եմ այդ կոլեկտիվը, ես շատ կոմպրոմիսի մարդ եմ, ուրեմն մինչև այս իմ հարցազրույցները, այս իմ պայքարը, ինքս 3 անգամ, 3-րդ անգամ եղել է այս վերջերս, ասել եմ գնացեք, ասեք, ամոթա վերջտանք, գործով զբաղվենք, ինչ եղել է, չի եղել, արեք անցնենք, որպես լիդեր, որպես ֆուտբոլային մարդ, արեք համագործակցենք, արեք նստենք, շփվենք, խոսենք, կոնկրետ անունը չեմ ուզում տամ, չերեզում, բայց դա հաստատ, գնացել է, ասել է, որ Մելիքյանը ասում է, արեք վերջտանք, նստենք, խոսենք, սենց չի լինի, իսկեն ես այդ ամեն ինչը տարել եմ դեպի խաղաղության, հա, այն նուան, որ ուզում էր էտի աներ, ինչ-որ խաղա, ես դրա մասին շուտ եմ մտածել, ու շուտ եմ քայլի դեսարը, իրանց պատասխան եղել, մենք կմտածենք, կամ չի լինի նման բան, իրեք անգամ, հիմա խեք հելում Պետրոսի մոտ, այդ Պետրոսի մոտը ասե, սուտ խոսում, որ դուք պատրաստ եք, թող գան, թող ֆեդը, վապերվիխ էդ կոժնի էդ կաշվի աթորի, որ դուք նստած սպասում եք մեզ,
դուք որպես լիդեր, որպես ծառայող ֆուտբոլին, դուք պետքա, դուք էլ պետքա շարժվեք, դուրս գաք, հանդիպեք մարդկանց հետ, բացատրեք, բացատրվեք, լսեք ու աշխատանք տանեք։ Հիմա այդ ինչ որ դուք ասում եք, ուղիղ եթերում Պետրոս Սախար այդ մարդը չի իմանում ինչա կատարվում։ Անենց էլ այդ մարդուն համուզե, Պետրոսը ասես նայում ասում, բայց լավ էս մարդկանցից ինչ են ուզում։ Բայց այդ մարդը էս կոմը չի, միատ ինձ լսի էլի, ես հասկանում եմ, որ այդ մեկի համար, Պետրոսի համար ես փոքր մարդ եմ, այդ պաշտոն չունեմ, բայց ֆուտբոլային մարդ եմ, կարելի է, չէ, չէ, ես վստահ եմ, որ նման խնդիր գոյություն չունի ու չի կարող ունենալ, ուղղակի այդ անգամ Արմեն Մելիքբեկյանն էր յուր հաջորդ անգամ, միգուցե դու կլինեք, համ էլ դուք եք հիմա հանրային ու մենպես որ լավ, տեսեք, դուք հիմա վստահության մեղադրում եք ոչ կոմպետենտության համար պարոն Մելիքբեկյանին եւ ընդհանրապես ղեկավարությանը ֆուտբոլի ֆեդերացիայի գործող կոմիտեի մասին է խոսքը։ Բայց հիմա եկեք մի այսպիսի դրամաբանությամբ գնանք, հա, փորձենք շարժվել այդ դրամաբանությամբ։ Տեսեք, վերջին առնվազն պարոն Մելիքբեկյանն էլ մեզ նվեր, երեք ֆեդերացիայի նախագահին կունեցել, երեքն էլ ֆուտբոլի հետ ուղիղ կապ չեն ունեցել, ոչ Ռուբեն Հայրապետյանը, ոչ պարոն Վանեցյանը, ոչ էլ պարոն Մելիքբեկյանը։ Բայց հազար ներողություն, բայց այդ մարդկանց առաջ ուր տվիք, փորձով ղեկավարներ էին, փորձում էի ղեկավարության։ Պարոն Վանեցյանի փորձը ղեկավարման որտեղ է եղել։ Ինքը որպես ղեկավար, ԿԳԲ-ի մինիստր, մինչև այդ ինքը։ Մինչև այդ երկու ամիս, հա, ազգային անվտանգության ծառայության պետք էր։ Ինքը ճանապարհ պրոֆեսիոնալ։ Լավ, հիմա ես դա չեմ քննարկում։ Այստեղ խնդիրը որ ֆուտբոլի հետ ուղիղ կապ չեն ունեցել։ Լավ ղեկավար էին, թե վատ ղեկավար էին, երևի դուք պիտի գնահատեք։ Հիմա ընտրական են եղանակով, որ հիմա գոյություն ունի, ինչ երաշխիք ունեք, որ ասենք Արմեն Մելիքբեկյանը, ասենք թե ասենք, այսօր լսեց այս հաղորդումը մեր, ու ասես, չէ, գիտեք ինչ կա, Եղիշե Մելիքյանը այնուամենայնիվ ճիշտ է ասում, ես հրաժարական պիտի տամ գնամ, ինչ երաշխիք ունեք, որ հաջորդ ղեկավարը, որը կընտրվի ֆեդերացիայի նախագահ, նույն խնդիրները չի իշխանության։ Իշխանությունում, այսօրվա իշխանությունում ես համոզված եմ, շատ խելացի կրթված ԿՊ-ում եւ մեր աշխարհ շատ խելացի կրթված մարդիկ կան, որոնք ունեն հատկություններ։ Մարդկանց հետ շփվելու ձև, կոմունիկացիանա, ղեկավարելու ձև, պետքա թող իրենք դնեն մարդ եւ ասեն, որ դուք ձեր աշխատանքային ոճը տանելու եք դեպի խաղաղության, կոմունիկացիայի, մարդկանց հետ լեզու գտնելու, այլ ոչ թե սիստեմի մեջ մտած ամեն ինցիդենտը դուք ագրեսիվնի, ագրեսիայի ոճով, ինձ արդեն երկու անգամ դատի են տվել, նախագահին դատի են, դատիրի մեջ սենց ագրեսիա, այդ է ցավտանը, մենք ոստեղ բան չի, որ հարցեր չենք եկել իրադ այդ լուծելու, կամ մենք հելնենք եթերային, ձեր վրա ցեղ շպրտենք, դուք հելնեք մեր վրա, այդ տունտունիկ ենք խաղում, թե փողոց ենք խաղում, սպորտա, չունեք արդյունքներ, մարդավարի, ընդունեք, ազատեք այդ տեղը, դուք արդեն պրավալ եք տվել, դուք ապացուցել եք գործով, ձեր հետ անհնարա էլ, հիմա մյուս մարդը թող գա, հիմա Փաշինյանը, պարոն Փաշինյանը շատ տեղ է նշանակում է խելացի մարդկանց։ Բայց այստեղ ներողություն եմ խնդրում, FIFA-ի եւ UEFA-ի կանոնակարգով իշխանությունը միջամտելու իրավունք չունի։ Դա ինձի պետք չի բացատրել, ես այնքան խորքից գիտեմ այդ թղթաբանությունը, որ ցույց են տալ, ո՞տ օրենքը, բան, Սիսա Գաբրիելյանը ասաց, ո՞տ օրենք, մենք իրավունք չունենք, ինձ եք ասում իրավունք չունենք։ Մի հատ բառը կարան իրանք շորերը հավաքեն, ֆեշերը հավաքեն, այդ չամդան ու դուրս գան։ Ինձ է կետ ամեն, երբ ձեզի պետքա ասում եք թուղթը, եւ միած ձանք, ազատի ես տեղը, որովհետեւ դու էլ չես համապատասխանում, կամ մենք ժողովրդական երկիր ենք, ժողովուրդը քեզ չի տենում, ֆուտբոլային հասարակության չի տենում, վսյո, դու քո լիմիտը վերջացել ես, դուրս արի, հասկանանք մյուսը, մի րոպեում այդ հարցը լուծվում է, այն ֆեյք ձայները, ֆեյք, հիմա նայեք, ֆուտզալից մարզի չկա, որը որ ձեն ունի, հասկանամ, մեկ ու փյունիկ ֆուտբոլային ակումբը մեկ ձեն ունի, կամ ուրարտու ֆուտբոլային ակումբ, որ միլիոնավոր դոլարներ, հազարավոր երեխեք, աշխատանք են տանում, ու մի հատ թիմ, մի հատ ակումբ, ես իմ, չգիտեմ ինչ, հասարակական ես իմ կազմանք, մի հատ մարդ, որը իրենք են դրե, մարզիչ, ֆուտզալի, կամ ես շատ գիտեմ, ու ինքը կարա խոսքի մեր ձայնը խեղտի,
Բայց ինքը խոսքի կամ մյուսը եղա։ Բայց այդ դեպքում կներեք, ձեր ասած տրամաբանությամբ, օրինակ Իսպանիայի առաջնությունը որոշիչ պետք է լինի Բարսելոնի, Ռեալի եւ, ասենք, Ատլետիկոյի ձայները, որովհետեւ չէ, ամենա արուստի իրենք։ Նայեք, որոշիչը ոչ մեկ չի ասում, եթե մենք ասեցինք իրանք պետք չլինեն, բայց եթե Ռեալը հելում խոսում, բանը խոսում, Բարսելոնան խոսում, հազար ակումբն է, որոնք իսպանական ֆուտբոլ են աշխատացնում։ Հիմա մեկ է 5-րդ լիգայից կամ 6-րդ, մի հատ մարդ այնտեղ սենյակ էլ չունի նստելու, օֆիս էլ չունի, թուղթը ջեբը, օրինակա որ ինքը ձենի, դնից է ստեղ ու քայլի ասի, չէ, Ռեալը ճիշտ չի, ես ասում եմ սենց է, ու ասում են հենա մենք 23-ը ձեն ունենք, այնուրը ես օրինակ բերեցի, ճիշտ է, մի քիչ սխալվեցի թվերի մեջ, 62 ֆուտբոլիստ տալիս է ոչ թե Փյունիկը, Փյունիկ Ուրարտու, Շիրակ 62 հավակականում ֆուտբոլիստ է տալի, բոլոր հավակականների մասնակցած, բոլոր հավակական 62, իսկ 23 թիմ, որ իրենք ձեն ունեն, թիմը կառույցը 5 ֆուտբոլիստ, 5 թվեր, 8 ու թիմի մեջ այն պատանեական ֆուտբոլիստ 5 Երևանը տալի 2 եւ 1 Вообще համեմատելու չի։ Հիմա դուք ուզում եք ասեք օրենքով թղթով, ոնց որ Սիսա Գաբրիելն ասում, որ դե մենք օրենքով ինչ է գիտի ասում, պարտչիովա որոշում։ Պարոն Մելիքյան, քանի որ սկսեցինք ազգային հավաքականով, ավարտենք ազգային հավաքականով ձեր թույլ տվությամբ։ Տեսեք, դուք վերջերս ասացիք, որ եթե հասարակությունը, հանրությունը, ֆուտբոլային հանրությունը պահանջի, այսպես առաջարկի, լայն աջակցություն լինի, այդ թվում նաև ձեր թեկնածության ազգային հավաքականի մարշի դերում, դուք կհամաձայնեք։ Հիմա այս ամբողջ զրույցի ֆոնին ենթադրենք նման պահանջ լինում, ասենք ես հիմա սկսում եմ նախաձեռնում եմ, ժողովուրդ եկեք անենք, հաջողվում եմ այդ իմաստով, ֆուտբոլի ֆեդերացիայի հետ ինչպես պիտի աշխատեք։ Ես ասել եմ դա, դե այնց հետո հետևելով ես վերջին իրադարձությունները, ես հասկացա մի բան, այս տեսակի հետ հնարավոր չի, ես ասել եմ այո, եւ ես դիմել եմ, ասել եմ արեք նստենք խոսենք եւ այլն, բայց հետո հասկացա, չէ, հնարավոր չի, ես սխալվել եմ, որ ասել եմ, որովհետեւ հնարավոր չի իրենց հետ, այս տեսակի հետ, որովհետեւ իրենց հետաքրքիր չի, որ գազանոնոցի վանդակի մեջ այդ այրուցին շատ երեխեք գալիս են սիրով, հետաքրքրությամբ նայում են, ուզում են այդ այրուցի, իրենց էտի հետաքրքիր չի, չեն կերակրի այրուցին կսատկացնեն, իրենց էլ ոչ մի բան հետաքրքրի, այդ տեսակը ես չեմ տենում էլ իրենց, չեմ տենում ու պատրաստ չեմ ընդունելու հավաքականը, քանի իրենք կան, հնարավորություն էլ հնարավոր չի, պայքարը այս տեսակի մասին, ճիշտ հասկացեք, բոլորս էլ սխալվում ենք, ես էլ իմ սխալները ունեմ, դուք էլ ունեք, մյուսը նստում ենք, խոսում ենք, ընդունում ենք մեր սխալները, թիմային աշխատում ենք, առողջ մտնոլոր, այս մարդիկ ոչ թե սխալվել են, այս տեսակը չի համապատասխանում ղեկավարել մեր ֆուտբոլը, այսա, ու էտի մեր երկրպագուն հասկացել է, սա պայքարը սրա համար է։ Շատ շնորհակալություն զրույցի համար, գիտեմ զբաղված էիք, շատ զբաղված էիք, բայց որ ժամանակ գտաք, հիշեցնում եմ, որ այսօր մենք զրուցում էինք Փյունիկ ֆուտբոլային ակումբի գլխավոր մարզիչ Երեշե Մելիքյանի հետ, իսկ մենք կհանդիպենք արդեն վաղը հանրային ռադիոյում, նույն ժամին, նույն վայրում, հաջողություն եւ համբերություն բոլորիս։